Ճոճկանում նոյեմբեր ամսից արդեն շատ գյուղացիներ իրենց հողատարածքներում ցորենի ցանկսը կատարել են, սակայն ինչպես իրենք են նշում, եթե եղանակային պայմանները մի փոքրել այսպես շարունակվեն, իրենց աշխատանքն ու չարչարանքն ամբողջովին կարող է ջուրը լցվել։ Ցորային պայմանների պատճառով ցորենը նախքան հողում ծլելը մկների բաժին կարող է դառնալ։ Եղանակից ոչ մի լավ բան չենք սպասում, քանի որ ջուր չկա, ասենք, անձրևներ չկան, ցանկսը մնում է գետնի երեսին։ Մկները կտան են արդեն ամբողջ այդ ցանկսը։ Մեզ ամենա ձեռնտուն, որ ասենք խոնավությունը, գետին խոնավությունը ունի, որ գոնյա ասենք այդ ծլի, ծորենը ծլի, թե չէ լրիվ ամբողջը մկները կրում են։ Առանց տեղումների ձմեռը բերք առատ տարի չի խոստանում նաև այգեգործների համար։ Գյուղացիները նշում են, որ վերջին մի քանի տարիներին բերքը գնալով ավելի ու ավելի է քչանում։ Ամեն ինչից զատ, սակայն գյուղում այգեգործները գարնան նախապատրաստություններն արդեն իսկ սկսել են։ Գոմախտ ենք տանում, լավ տանում ենք ծառերի տակա, մտիկ է սաղ գոմախտ ծառերի տակը տված։ Այ ամառը մաննել այգին դաշտի այգինել ենք տարել։ Գյուղացին դե աշխատում է իր այգով, որ լավն լի։ Վահան Վարդումյանն իր տնամերձ այգու ծառերը խնամում է կլոր տարին, ասում է լավ բերք ստանալու համար խնամքը շատ կարևոր է եւ սովորաբար ձմռախնամածը գառնան իր օգուտը տալիս է, եթե իհարկե եղանակն էլ օգուտ գյուղացու գործի։ Այս տարի մենք բերք չունեինք, լրիվ երաշտ տարավ։ Մանավանդ թուզը սաղ չորացավ, թուզը չորացավ, հետո խնձորը մի տոննա ավել խնձոր ունեի, բայց հենց բանելով անտարի ոնձոր մենք մաժալու ենք, ասում անտարի խնձորին, իմ մաժալի պես մնաց, հեչ աչեց, ոչ խոշորացավ, ոչ տարին, եթե լավն է լավ, ամեն բերքնոտ կունենանք։ Մանեխ Լոբուզյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։